Այս մարդիկ կան, որ չեն եկել։ Նրանք չեն կարող գալ։ Հեռու էին, այդ պատճառով եկել ենք մենք։ Կասկածանքի մեջ ես հիմա։ Շատ են սիրում։ Պահում ես այնքան մինչև գան, իրար հետ խմեք։ Բայց երբ կգան։ Շուտով կգան։ Ինձ թվում է շուտով կգան, որովհետև իրանք ասել են, որ շատ են սիրում քեզ։ Դու իրանց հալալ ախպերն ես։ Քեզ այնքան շատ են սիրում, որ աշխարհն էլ կանցնեն, աշխարհն էլ կանցնեն կգան։ Նրանք եկել են Ռուսաստանից, ասեմ մանակ։ Մեր Հոբելյարը Համլետ մեծ ախպերը ընդհանրապես պատկերացում չունի, որ նման իրավիճակ է այստեղ ստեղծվել։ Ինչ ես ունատ գալի չեմ ջոգում։ Օ, այ ես վլոգեր չեմ ես։ Բարով եք եկել հայոց աշխարհ։ Կա ուրիշ բան մի աս։ Բա ես այտենց եմ ախպեր, լավ Մենք հիմա ես ու Վարդանը եկել ասել ենք Լիանա Գարդեն, համարյա թե բան չի մնում, ասում ենք Լիանա Գարդեն, որտեղ ընկերներ հրաշալի մի առիթ է, քեֆ ուրախություն ծնունդ։ Համլետ մեծ ախպոր ծննդյան օրն է եւ նա, ինչպես ենթադրում եք եւ հասկանում եք, ունի անակնկալ, որովհետեւ եկել ենք մենք, որ եկել ենք հենց ներս չենք եկել, եկել ենք անակնկալ անելու եւ ուզում եմ միանգամից ասել, որ մեգա անակնկալ, որովհետեւ նրա երկու եղբայրները, հորքուրի տղաներն են, հորաքրոջ որդիները, բայց իրանք այնքան հարազատ են իրար հետ, որ հարազատությունը հալալից չի տարբերվում, հետեւաբար եկել են Կարենը եւ Սեյրանը։ Իրենց կանանց հետ միասին։ Եկել են անակնկալ անելու։ Մարինե քույրիկը եւ Սաթինե։ Մարինե, վերևը вообще տեղ չկա։ Չէ, ելն եմ պռամիշն եմ, էլի մարդ պտի տենամ, հա։ Մարիամը եւ Սաթենիկը իրենց ամուսինների հետ եկել են իրենց տեքոր ծննդյան օրը նշեն։ Նրանք եկել են Ռուսաստանից, ասեմ մանակ։ Մեր Հոբելյարը Համլետ մեծ ախպերը ընդհանրապես պատկերացում չունի, որ նման իրավիճակ է այստեղ ստեղծվել։ Տեսլան 360 պռաս մոտոր ունի, հաստատ չի խփի մեզ։ Վստահ եմ եւ ավելին։ Ավելին քան վստահ եմ, որ այդպես է լինելու, ընկերներ։ Իսկ մեր մեքենան թփրտում է, հասկանում, պահը այնպիսին է, որ լավ չի աշխատում եւ ասում է շուտ արեք, ինձ փոխեք, սպասում ենք դիմացի մեքենայից կնունքի ծաղիկներն իջացնեն, պահը չկորցնենք, մտել է օդը հանգացնենք։ Ընկերներ, մենք պետք է զանգահարենք մեր Սերո բարեկամին, ով կասի հասել են այստեղ, թե չեն հասել այստեղ։ Ընկերներ, բարեկամներ, մենք հիմա գնում ենք գեղեցիկ առիթի ներկաները գտնվենք, տորթը փակ ենք տանում, ընդ կդնենք միտեղ, կսպասենք մինչև մեր հյուրերը գան հասնեն, նրանք դեռ չեն եկել։ Հենց կհասնեն տեղ, արդեն անակնկալի առաջին փուլը կհամարենք բացված ու կսկսենք անակնկալն անել, բայց լավ է նա, որ ստե շատ առիթներ են լինում ու չեն էլ պատկերացնի ում առիթի համար ենք եկել։ Երևի չեն պատկերացնի, ինձ տենց է թվում։ Տես էլի Մազդա, Վարդան, Մազդա ես ասում, հա։ Որ այս ավտոյի մեջ ծաղիկնոց էր, հա։ Ժոգինգ որ են գնում, ով ալում, ուր է ընկերը։ Գնաց, հա։ Մի հոգի կար, որ մեր հարցին կարող պատասխանել, ինքն էլ գնաց։ Դուք հյուր եք, ախպերս։ Դուք հյուրերից եք, թե եկել եք Հարսանիքի հյուր։ Դուք հարսանիք, ձեր ընդ հարսանիք, հա։ Ես հարսանիք չեմ եկել, ես եկել եմ բան։ Ծնունդ, ախպեր, հա։ Բայց ասենք թե հիմա մարդ եմ մանգել, որ ասում ես տորթը ուր դնեմ, այդ մարդուն չեմ ճարում։ Էս ինչ սիրուն հրեշտակներ են, այդ ինչ է կատարվում, աթոռների վրա կայնած։ Լավ մենք, հա, սպասարկո, հա, այդ կլորը էդ է։ Բայ տորթը ինչ անեմ, ում տամ։ Բայ ախպեր կայն դնեմ ստե, էլի, այս էս թամանաս, լավ։ Հա։ Դե արի գիտես մենք ինչ անենք, Վարդան։ Արի մենք գնանք այնտեղ նստենք սիրուն։ Տորթն էլ կողներս, արի։ Սպասարկող անձնակազմից ինչ վատն եմ։ Արա ես հապես աբսուրդի է հասնում մեր տոները, գիտես։ Այ անջատեց, հա, որ պետք է չանջատեր, անջատեց։ Չէ, չէ։ Բանա, ուր եք, մտել եք ներս։ Լսի, մտի, որ ես քեզ տնամ, մի անջատի, որ ասեմ գաս, էլի։ Ահա, այտենց արի, ուղիղ արի, էս ձախի առաջի կալցևոյից մտի, էս օղակաձև բաներից մտի արի։ Արի, չէ, չէ, մի քիչ էլ արի, մի քիչ էլ արի նոր, հեսա տենում ես, թե ճանապարհ կա սիրուն։ Բոլորն փոքր ախպերն եք, արա։ Հեսա կսարքենք։ Հա, հա, արի, հեսա, ես եմ։ Դու ունդ եք անի, որ մնացածը գան իրար հետ գան։ Ախպեր, կայ մտ բան անեմ, մտ վերհիշում անեմ։ Ախպեր, ձեզի բարի ժամանց։ Ձեզ էլ ախպեր։ Պրոբլեմ չունես։ Ինչով որ կարամ, մեծ սիրով օգտակար կլինեմ, կզանգես։ Բարեկամներ, շուրջ բոլորը բարեկամներ են եւ մեր գլխավոր բարեկամներն են գալիս, որ գնանք անակնկալ անենք ու եկել են նրանք Ռուսաստանից։ Եկել են իրենց ախպոր ծնունդին ներկա գտնվեն, եղբայրը Համլետը չգիտի, այնինչ եկել են նրանք իրենց կանանց հետ միասին, եկել են այսօր 8-ն է, 7-ն է, 7-ն։ Արա, նե։ Հա, իրանք իրանց կանանց հետ եկել են ծնունդ, էլի։ Հիմա մենք սպասում ենք, որ իրանք գան հասնեն։ Հարցը լուծենք մինչև գան, էլի։ Հա։ Ախպերս, ուրեմն Սեյրան Սաթենիկ, Կարեն Մարիամ։ Սեյրանը եւ Սաթենիկը, Կարենը եւ Մարիամը եկել են իրենց եղբոր ծննդյան օրվանը 50-ամյակին ներկա գտնվելու։ Իսկ մենք բարեկամներ այստեղ իրանց ենք սպասում, որ գան, էլ չեն գալի, բայց հեսա կգան էլի։ Իսկ մենք պահը չկորցնելով, ախպերս ես կպցրի միկրոֆոնը, նենց անհարմար եմ կպցրել։ Ես եմ Ինչ ես մուննատ գալի չեմ ջոգում միկրոֆոնիս վրա։ Դες հատուկ սարքած էր սրա համար, զգացիր։ Դուք գիտեք որ գալուս են։ Մերոնք, դուք իրանց հետ եք, բա ձեր անունը չէ, դուք Սաթենիկն եք, թե Կարինեն է, Սաթենիկը, էլի մարդ ունենք, հեսա մերոնք են, հետևից սա մերոնք են գալի, թե կողի առիթից էլ մարդ եկա միացավ։ Հա, նկարում է, բա ինչ անում, չես ուզում նկարվես դու։ Չես սիրում նկարվել։ Տեղ տանք թող անցնեն։ Չէ, ախպեր, բանը ուրիշ առիթ է։ Բարով եք եկել հայոց աշխարհ, բա հազար բարին։ Ձեր աղբոր ծնունդն է 50-ամյակը։ Դե եթանք մեր աղբոր 50-ամյակը շնորհավորենք։ Հիմա մեր հետ եկածը ձեր հետ ա եկել, չէ՞։ Մեկ ժամ առաջ։ Հիմա այս 5-ով ենք մենք, 4-ով ենք, հա, լավ, կողից մարդեր եք ես են։ Կներեք մի հատ խանգարենք ձեզ անցնենք, հա։ Նկարը։ Նկարը հեն է։ Հեն է, ուրա։ Ուրա Վարդանը, Վարդանի մոտ։ Չէ, հիմի չէ, հələ կայնեք, այն է մեր տեղը։ Այն դռները մերն է։ Հիմա գնում ենք, հանդիսավարին կանչենք։ Ներսից դուս երևում, այմ հետևից քայլի։ Այնա մերոնք դուս են գալի քիչ-քիչ։ Այս էս պատի տակով եկեք, այսենց։ Կարենը Մարինեն, Կարենը Մարիամը։ Մարիամ, հա, Կարեն Մարիամ, Սեյրան Սաթենիկ։ Սեյրան Սաթենիկ, Կարեն Մարիամ։ Համլետ։ Համլետ։ Համլետ աղբեր։ Աղբերս Այդ ահագին մարդ է տեղակ որ գալիս եք փաստորեն, դաժե գիտեմ որ պռոբկա եք բռնել։ Մեր աղբարն, աղբոր։ Բարև հարսն։ Էլի մեր աղբերն է։ Հա, Համլետի աղբերն էլի։ Հալալ զուլալ նա։ Հա, հա։ Դե գնանք։ Բարեկամ, ո՞վ է ձեր հանդիսավարը։ Անունը չեմ հիշում։ Դե իրան կարաս, չասես դուրս գա, ուղղակի դուրս գա։ Հոբելյարը որ կողմն է նստած։ Այս Էն կողմն է։ Այս Հա, դե լավ է, չի տենա էլի դուս։ Դու կամաց-կամաց եկեք այս կողմերով սենց։ Հանդիսավարն է։ Հա։ Ծանոթ եք։ Հարգանքներս, չէ, հա, ծանոթ չենք, ես նոր ենք ծանոթանում։ Տեսել եմ, բայց որ Հա, դե ես այլ սենց ես տեսել, չէ, տորթով ես տեսել։ Չէ, շուտ։ Շուտ հանդիպել ենք։ Դե բան անենք, հայտարարություն տարածենք, որ անակնկալ կա։ Հա։ Կամ շնորհավորում էլի մտ մեծ աղբոր ծնունդը։ Եկեք ես դեմը կայնասկրնեմ, եսի գտամ քեզ։ Հա, հիմա է սկսում պրոցեսը։ Դե բանա, եկեք, եկեք ստե, եկեք։ Չէ, չէ, մենք անակնկալի մի մասը գալիս է։ Այսենց եկեք էս գետը անցեք, այստեղ սպասեք։ Հենց որ կտամ կոնյակը, կասեմ, երբ որ կգան այդ վաղ կխմեք։ Արի, այստեղ, ստե որ մաքսիմում կարող եք անցնել։ Հետո քելու տղեքին հանում ես, գալիս են, մի հատ իրան թռցնում ենք։ Հա, ասում եմ, եկեք թռցնում ենք, հո։ Քելու տղեքին։ Ասեմ, ասում քերի տղեքին սաղ ես դե բան պահեմ, ստե պահեմ։ Հա, քիչ-քիչ։ Չէ, չէ, չասես, ոչ մի բան չասես, էլ աղբերական։ Մենակ ասա անակնկալ կա, ուրիշ բան մի աս։ Բա ես այտենց եմ աղբեր, լավ առիթներին, ջիջար առիթներին։ Հա, պատրաստ ենք։ Ուշադիր եք ելնում, հենց որ կոնյակը տամ, այդ պահին արդեն մտնում եք ներս։ Լսելու ես, բարձր խոսալու եմ։ Հենց որ ասեմ, այս կոնյակը կխմես, կգան, էս անեյան, դուք հեռու տղեկն եք, չէ՞, ձեր հոր դուք իրա դու իրա հորքուրի տղեկն եք, թե քեռու, քեռու տղերքը։ Հա։ Մենք հորքուրի տղեկն ենք։ Հորքուրի տղաներն են։ Իրանք քեռու։ Իրանք քեռու։ Քեռու տղեկն են։ Քեռու տղեկն են, հա։ Ավանդական երազների, ես Հա, դիմավորում ենք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անակնկալները սկսում են, ձեր տրամադրությունը բարձրանում է, այստեղ եմ ուզում հրավիրել մեր Հոբելյարին, Համլետ մեծ աղբեր։ Մեռնում սրտի։ Չես գալի, հրավիրում եմ, հա։ Հրավիրում եմ ծափերով ենել, ծափեր տանք թող գա մեր Հոբելյարը։ Ուրեմն հələ տես ինչքան, ինչքան հետ ուրախանալու, մենք էլ ենք եկել շատ հարազատ քաղցր մարդկանց կողմից, որ դու ժպտաս, ուրախանաս, այսօր քո տոնն է, քեզ տալիս եմ քաղցրություն, շոկոլադ, էլի։ Շատ սիրուն տեղը տեղին ու Զարկում իմ սիրտը, դու իմ դրոշն ես։ Տրամադրություններս բարձրացնում ենք բոլորս, որովհետև հիմա շատ քաղցր մեծ աղբոր ծննդյան օրը 50 ամյակ է։ Իմ հողն ու իմ 50, հա, բայց։ Հա, չէ, դե ուրեմն համաձայն եմ բոլորը, վստահ եմ, որովհետև քեզ շատ սիրում, հարգում են, դու քո ամբողջ այդ գեղեցիկ ապրած կյանքում միշտ եղել ես սիրված, հարգված, այդպես էլ կլինի միշտ։ Եկել են բոլորը, հավաքվել են, որ քո հետ նշեն քո գեղեցիկ օրը, բայց մարդիկ կան, որ չեն եկել։ Նրանք չեն կարող գալ։ Հեռու էին, այդ պատճառով եկել ենք մենք։ Բաներ պատմում, որ հարցն եմ ասեմ, ում կողմից կլինի, կասկածներ կան։ Կասկածանքի մեջ ես հիմա։ Դե լավ, արի գիտես ինչ անեմ։ Չեմ իմանում, էսի ինչ է։ Դա նորմալ է, որ չիմանաս, բայց մի քիչ կհուշեմ, կամ լավ, վերջին նվերով կիմանաս ում կողմից, հա։ Հիմա մի հատ երազանք ես պահում, փչում ես, ու ով ուզում է, որ այդ իրա երազանքները կատարվի մեր հոբելյարի, ծափերով կհաստատեք, էլի փեչատը կխփեք։ Գնացինք։ Քո խոսքը օրենք, քո լռությունը խոր, քո սրտում Շնորհավորանքներ, սեր ու խաղաղություն, հոգևոր, լավ լինես, առողջ լինես։ Իսկ հաջորդ նվերը տալուց արդեն կիմանաս ում կողմից է անակնկալը, իսկ մինչ հաջորդ նվերին հասնել, ես դնեմ ստեղ գամ։ Հիմա նայ, ուրեմն այս մի նվերով, այս մի նվերով արդեն կիմանաս ում կողմից է, էլ ինչ է գրված ստեղ։ Անգլերեն տառերով է, գրած է, Անուշ աղբեր։ Դու Անուշ աղբեր ես, իսկ որ պտտես իրան, արդեն կիմանաս ում կողմից է անակնկալը։ Ովքեր են այս անակնկալը կազմակերպել, մեծ սիրով են կազմակերպել։ Ու քեզ շատ են սիրում։ Պահում ես այնքան մինչև գան իրար հետ խմեք։ Շուտով կգա։ Ինձ թվում է շուտով կգան, որովհետև իրանք ասել են, որ շատ են սիրում քեզ, դու իրանց հալալ աղբերն ես։ Քեզ այնքան շատ են սիրում, որ աշխարհն էլ կանցնեն, աշխարհն էլ կանցնեն կգան։ Աղբեր ես օտարապում, կարոտով է ապրում։ Աղբեր ես օտարապում, կարոտով է ապրում։ Ռուսաստան տեղից եկե ասել են իրանց աղբորը։ Չլինեի օտարապում, չլինեի օտարապում, չլինեի օտարապում, չլինեիս։ Իմ աղբեր, իմ աղբեր, ապրում ես օտարապեր, իմ աղբեր, իմ աղբեր, Աստված քեզ լինի տեր։ Մայրիկն եք, հա։ Իմ աղբեր, իմ աղբեր, ապրում ես օտարապեր, իմ աղբեր, իմ աղբեր, ապրի երկար տարիներ։ Անցնում են, անցնում են օրերն ուշ ուշ, հիշողությունն է անուշ, առանց քեզ լեր տան ճամփան դարձել է մի հատիկ փուշ։ Դու մեր տան հպարտություն, մեր թիկունքն ու զորություն, թող բացվի քո բանի ճամփան, բերի քեզ հաջողություն։ Աղբեր ես օտարապում, կարոտով է ապրում։ Աղբեր ես օտարապում, կարոտով է ապրում։ Երանի քրշում լինեի, օտարապում չլինեի։ Օտարապում չլինեի, օտարապում չլինեի։ Աղբեր ես օծ իմ սրտում, քո անունն եմ ես տալիս։ Երբ տխուր ես դու լինում, աչքերս են թաց լինում։ Արի դու։ Հոբելյարի հետ, հələ ժպտա ուրախացի։ Հեսա YouTube-ով նայել եմ։ Բայ։ Հեսա կփռնենք։ Տարան Հոբելյարին։ Ո, այ ես վլոգեր չեմ ես, ապեր ես ալուս։ Ծնունդը շնորհավոր։ Շոկեցի, մի դու ինչ արեցիր իմ գլխին։ Բակո, Աննա կնկարներ, արի նկարվենք, այն մարդը երկու ժամ ա ուզում ա մեզ նկարի։ Ոյ կներես, Մերսի շատ։ Դուք էլ ապրեք, դե քեֆ եք անում, աղբերներն են եկել, որ այդ խմեք քեֆ անեք, մենք էլ ելանք։ Մենք գնում ենք, դուք մնում եք քեֆ անելու, էս էլ չի տրակի, բայց դու գիտես։ Բայց մենք էլ ենք հանդիպել իրար, թե չէ։ Մեր դեմքը դնես ծանոթ։ Հա, քոն էլ իմն ա ծանոթ, հա։ Այս ինձ արա, այս ինձ, այս ինձ, այս ինձ, այս ինձ։ Հերո, արի նկարվի մի հատ։ Լավ ա։ Անունդ ի՞նչ ա։ Արմինե։ Ապրես, Արմինե։ Լավ ես պարում դու, այսօր պարելու ես, հա։ Համլետ հո պարի ծննդին պարելու ես։ Այսօր քանի տարեկան ա ինքը դարձել։ Բարձր ասա 40։ 40 տարեկան, հա, հա։ Հա, հա, լավ։ Համլետ, արի մի հատ, ռո մի հատ նկարի աղբոր։ Եկել եք ծննդանեք հետ, եթակ միանգամից, հա։ Նկար, նկար, հես հեռախոս։ Էսի, բան ես անել։ Ծնունդ ես եկել ու էդ հաս, հա։ Չէ, ու քանի օր մնալ է։ Դու աղբերը նկարի, ես էլ Անց, անց, անց։ 4 աղբերով ենք։ Ան, աղբեր։ 5 աղբերով։ Այ որ Սերժան։ Հա, հա, աղբեր, հա։ Դե բան արեք, լավ, դուք քեֆ արեք, բարով եք եկել։ Չէ, պետք է ավտո քշեմ։ Դե ձեզ լավ որ բարձր տրամադրություն ենք գնանք։ Ուրախացեք, քեֆ արեք։ 3 օրից էջում կլինի։ Հա, 3 օր։ Աղբերս ասա թող լայքեն էլի, բաժանորդագրվեն, տարածեն, ես գործեր ունեմ էլի, ինգեր կհանդիպենք, հա։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Աղբեր Արտուրի ելակները նկարիր, հա, էդ դու ես աճացնում։ Աղբեր դե շատ հաճելի է, շնորհակալ եմ։ Մեզ մենք ելակ նվեր ստացանք պատահաբար, բա քո անունը ի՞նչ է։ Մանվել։ Մանվել ջան, ապրեք, ապրեք, շնորհակալ եմ շատ։ Դե Անուշ։ Դե հելանք, ձեզ լավ օր, մեզ էլ գնում ենք անակնկալ անելու, աղբեր։ Ապրիս, շնորհակալ եմ շատ։ Աղբեր, ելակ նվեր ստացանք, տեսար Վարդան։ Օ, այս ինչ լավ ելակ է, բայց հələ դե նայ Արտուր աղբոր ելակները։ Ա, շատ լավն է։ Մեզի չուտել չի լինի, դե։ Մահին ուտես։ Ընկերներս, հարազատներս, մենք հասանք արդեն Արմավիր քաղաք, նույն ինքը Հոկտեմբերյան քաղաք, այստեղ եկել ենք մի հրաշալի առիթի մասնակից լինենք, ուրեմն հայրիկի ծննդյան օրն է և երկու որդիների զույգ որդիների Սուրբ Մկրտության օրը։ Եվ այդ առիթով մեր Աշոտ մեծ աղբերը Ամերիկայից որոշել է անակնկալ անի իր շատ սիրելի աներ ձագին, աներ ձագին։ Մենք հիմա գնում ենք անակնկալը հասցնենք տեղ, Աշոտ մեծ աղբերը չի կարողացել գալ, իսկ նրա տիկինը, մեր Անահիտ քույրիկը եկել է։ Եկել է և ներկա է այս հրաշալի առիթին, այդ առիթով մի հատ ծաղիկներ կնվիրենք տիկնոջը, հետո մի հատ ծաղիկներ կտանք Հովիկ մեծ աղբորը, ծաղիկներ ենք տալու, որ նվիրի իր կնոջը, Գոհար քույրիկին։ Եվ ասեմ ձեզ, որ Հովիկ մեծ աղբոր անունը շատ քիչ մարդ գիտի, որ Հովիկ է, նրան ասում են Նշե։ Եվ մենք էլ պետք է ասենք Նշե, որովհետև շատ մարդ չգիտի, որ անունը Հովիկ է, բայց դե այդ պահը պետք է ճշտենք, էլի, հեսա կգնանք տեղում ճշտումներ կանենք, ես Աշոտ մեծ աղբորը լրիվ հավատում եմ, բայց հնարավոր է նաև, որ տենց ճանաչեն այդ ձևով ու այդ ձևով ներկայացնեն։ Իսկ Էդիկ Էրիկը, երկու եղբայրները ծնվել են այսօր հոգևոր աշխարհում, հայրիկի ուրախությունները։ Հենց իր ծննդյան օրը որոշել է իր որդիներին կնքի հոգևոր աշխարհում ունենան ծնունդ, ծնվեն և Աստծո օրհնությամբ լինեն։ Հիմա մենք արդեն հաշված րոպեներ հետո հասնելու ենք Paradise ռեստորանային համալիր, որտեղ այդ հրաշալի առիթն է, հայրիկի եւ որդիների ծննդյան օրը։ Ընկերներ, ահա մենք արդեն հաշված րոպեներ հետո Paradise ռեստորանային համալիրի դիմացի ավտոկայանատեղիում կանգնած կլինենք, կանգ առ կատարած կլինենք, կվերցնենք տորթը, կվերցնենք ծաղիկները, եւ իհարկե կոնյակը, Անուշ աղբեր կոնյակը, որովհետեւ մեր մեծ աղբեր Հովիկը հենց էլ Անուշ աղբեր է, դրա համար իրան պետք է Անուշ աղբեր կոնյակ տանք Աշոտ աղբոր կողմից, իսկ Աշոտ աղբորը իր կոնյակը կտանք, երբ որ կգա Ամերիկայից։ Նա էլ ասել է՝ գալու եմ, զանգելու եմ, տեսնվելու ենք։ Ահա, մենք հիմա անցում կատարենք, սես գեղեցիկ, գանք կանգնենք ստե լավ էլ տեղ է հենա, աշիկի հետևը կկայնենք, այսենց սիրուն տեղը տեղին։ Հա։ Մեր աղբերն են, Վարդան, Վարդան, ծաղիկը, ծաղիկը, Վարդան։ Հա, ծաղիկներն ունենք, կոնյակն ունենք, տորթը ունենք։ Նշե Էրիկ, Էդիկ, Էդիկ, Էրիկ, Ռազո։ Գոհար, կինն է, Ռազոն Անահիտն էլ Աշոտի կինն է, չէ՞։ Հա, Ռազոն էլ աղբերն է Էդիկ, Էրիկի։ Չէ, չէ։ Աննա, Աննա։ Աննա, Անահիտը, Աննա։ Դու չգիտեի, հա։ Դե իրա ինքը կիմանա, որ իրան եմ կանչում կարևորը։ Դե վсё, Մարտին, բարեկամներ, հարգանքներս։ Անկախ ամեն ինչից, Ջան։ մենք իրար հետ մի հատ նկարվում ենք, որ քեզի վաղը Ջան, ջան, հելանք, գնացինք, գնացինք։ Դավ ջան, հելանք, աղբեր, հա։ Հոբել ռստեչ, չէ՞։ Հա։ Հա։ Այլ է սաղ, սաղ տոշնի է։ Նշեն ասում իրան, հա։ Աղբեր, դու ինչ ասիր, բան ասիր նոր, հայտարարել ես ներսը։ Նշե, հա, վсё։ Սկսենք, հա։ Բարեկամներ, հարգանքներս, բարով եք հավաքվել ես գեղեցիկ արարողությանը, մեր գեղեցիկ ծափերով եկեք ողջունենք այսօրվա մեր երեք հոբելյարներին, ծափերով, բայց DJ կամաց-կամաց պետք է ծափեր լսենք, այդպես չի լինի, տենենք ոնց է տրամադրությունը։ Ծափեր տալիս ենք, ուրախանում ենք։ Շնորհակալ եմ։ Ես այստեղ այս ծափերի ներքո ուզում եմ հրավիրել այսօրվա գլխավոր հոբելյարին, մեր Նշե մեծ աղբորը, որտեղ է։ Հովհաննես, բարեկամս, երկու անունդ էլ գիտեմ, որտեղ է նա։ Հարգանքներս, բարեկամ, ծնունդդ շնորհավոր, ես եկել եմ, ես քո բարեկամն եմ, չգիտես ուղղակի, քո փոքր աղբերն եմ, բերել եմ քեզ քաղցրություն։ Առանց վախի ու առանց նահանջի։ Բայց լավ մարդու կողմից քեզ անակնկալ եմ բերել, բայց քանի որ դու այսօր քո գեղեցիկ ծննդյան օրը նաև որոշել ես կնքել քո երկու տղաներին, Էրիկին և Էդիկին, նրանց նույնպես հրավիրում եմ, եկեք պապայի կողքերը կանգնենք։ Հիմա մոտենանք քո գեղեցիկ անկյունին, որ ամեն ինչ լավ լինի։ Այսօր քո օրն է և Իմ ուժն ես, իմ լույսը մութ ճանապարհի։ Քեզ հետ Պես ծնվել։ Էդիկ և Էրիկ, բարեկամներ, եկեք պապայի մոտ, այս քաղցրություն ուզում եմ տամ քեզ։ Ախր էդի ես չեմ կարող վերցնեմ։ Դե ես կվերցնեմ, պրոբլեմ չունես։ Ուղղակի հիմա ինձ օգնությունն է պետք, հա։ Դե հիմա, հա։ Այդ ծաղիկներն էլ ինձ են տալը։ Չէ, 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 հեսա։ Ես էլ ասեմ, Ամերիկայի ծաղիկ են գրկել։ Իմացար, որ Ամերիկայից է։ Երևի էլ։ Էլը ես չեմ ասել, քանի չեմ ասել, չես էլ իմանա, ես այս կբացեմ գաղտնիքը, իսկ դուք բարեկամներ, եթե կարող եք ծափերով ողջունենք այս գեղեցիկ պահը։ Ես հիմա Ջան աղբերս, բա ոնց։ Շնորհավոր մեծ աղբեր, առողջ եղնես, լավ եղնես, միշտ այսքան սիրված, որ սերը Հայաստանից սես դուրս գա։ Անունով եմ հաղթում Ամերիկա, ու այդ հարգանքը միշտ լինի։ Հիմա քո համար ես հատուկ մոմեր եմ վառում, որ դու երազանք պահես ու կատարվեն քո բոլոր երազանքները։ Ծնունդդ շնորհավոր։ Մի հատ երազանք պահի չի, բոլորը թող ողջունեն ծափերով, որովհետև այսօր ձեր ներկայությունը մենակ ծափերով կարանք զգանք։ Հիմա, այն որ դու հենց սկզբից տեսար ծաղիկները, ծաղիկները մեծ են դրա համար տեսար, բայց ստե մատ լավ նվեր կա։ Այս նվերը ես տալիս եմ մենակ անուշ աղբերներին, հարգված սիրված անուշ աղբերներ, այստեղ գրված է։ Այս կոնյակը քեզ նվեր, թանկ նվեր է, որ մեր Աշոտը Ամերիկայից գա իրար հետ բացեք, անուշ անեք։ Նկուն ամուր, դու իմ արմատն ես։ Գոհար քույրիկ, դուք էլ ունեք ծաղիկներ։ Հիմա Տամա Ջինյարու նվերի սիրուն պահ ենք կազմակերպում, էլի ջոգեր։ Դե, հիմա ծափերի ներքո ոգևորեք մեր հոբելարին, թող ծաղիկներ նվիրի։ Ու մեն հարկավոր, այս աշխարհի գանձերը երջանիկ են որ, ժպտում են քո աչքերը երջանկությունից, այսքան մաքուր իմ արևի քույր։ Բարեկամներ, անակնկալը ուրեմն Ամերիկայից է, քանի որ մեր շատ սիրելի Աշոտ աղբերը չի եկել, մենք եկել ենք նրա ներկայությունը ապահովենք, նաև մի ծաղիկներ էլ քո քույրիկին, իր տիկնոջը, մեծ սիրով։ Քեզ իմ սեր, անունդ սրտիս մեջ, կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ, հավերժ։ Մաքուր ու սիրուն սերերից մեկն է այս աշխարհում։ Աստծո օրհնությամբ լինենք բոլորս, այս օրը նաև աստվածային օր է և հոգևոր աշխարհում ծնվեցին մեր Էդիկն ու Էրիկը։ Աստծո օրհնությամբ լինենք բոլորս, ձեզ լավ օր, բարձր տրամադրություն։ Մենք գնում ենք, դուք էլ մնում եք, եթե կուզեք ծափեր տվեք վերջում։ Շնորհակալ եմ, Մարտին ջան։ Շնորհակալ եմ։ Ծափերը ժողովուրդ ջան, ուղղություն թուրի, ապես։ Հա? Իմ հայրենի Ջանա։